Ռոբիկն արդեն 6-րդ տարին է փորձում է իշխանություն զավթել, ինչ կենթանի ասես, որ չի մեյդան բերել, բայց արդյունքը նույնն է, այս 6 տարիների ընթացքում այս չստացված չեկևարան։ Էլ մաշեցնում էր մինչև քոքը Էլանիցում, էլ տվային հրահանգում էր, որ ոստիկանների վրա հարձակվի, բայց ապարդյուն։ Հիմա էլ վերցրել է մի ժամկետանց նավկին հոգևորականի ու էլի ձեռքը կրակն է ընկել, որովհետև այս մեկն անմեղսունակության գագաթնակետն էր։ Այ Ռոբիկ, այ Պստլիկ, լավ ինչքան պետք է շարունակես այս ամենը, լավ չես հասկանում, որ ինչ էլ անես, ում էլ բերես միևնույնը քեզ մոտ ոչինչ չի ստացվելու, ավելի լավ է դու պատրաստվիր, որ շուտով պետք է թալանածը բերես ու մուծվես պետությանը, ու հիշիր, որ ինչ էլ անես մեկ է պետք է թալանածը վերադարձնես ու նստես։ Ռոբիկին, որ նայում եմ, անմիջապես պատկերացնում եմ, թե ինչպես է տուզիկը պարսպի հետևից հաչում մարդու վրա, բայց երբ դիմացն է հայտնվում, անմիջապես ոչը տակն է մտցնում ու սկսում կավկանձել։ Ճիշտ են էլի ասում, որ մարդը լուրջ ինստիտուտներում հայտնվելու համար պետք է փորձ ունենա։ Նայում եմ Հայաստան խմբակցության որոշ անդամներին, որ հայտնվել են աժվում ու զարմանում, թե ոնց են այս բոսյակներին բերել ու նստացրել այդտեղ։ Աֆեր Լյովիկը ով է, որ մի հատ էլ այդտեղ նստի ու դեմքի լուրջ արտահայտությամբ մարդկանց հարցեր տա։ Լյովիկի պատալոգը Սիրուշայի կաբլուկի տակ գտնվելն է, իսկ այսօր նա գնացել ու աժում է նստել։ Լյովիկի պապան, համայն հայոց ոչրագործը գիտի, թե լավ բան է արել, սակայն իրականությունը ցույց է տալիս, որ հեչ էլ լավ չի, ամբողջ օրը հայհոյանքներ ու ազգի զզվանքն է միայն գեներացնում իր վրա։ Լյովիկ, լավ կանես, մտածես մանդատը վայր դնելու մասին, դա քո տևը չի, պապատ չի հասկանում, գոնե դու հասկացի, որ դարձել ես ծիծաղի և հայհոյանքի առարկա։ Ինչպես են Ռուսաստանի հայերը գնում Ուկրաինայի դեմ պատերազմ ու զոհվում։ Մի ամիս առաջ ծանոթ հայը զոհվել, կամավոր հիմունքներով գնալով։ Իրան հերվից ճանաչելով մտածում էի, որ հնարավոր չի կամավոր գնացած լինի։ Այսօր նոր մորքուրիս տվեն պատմեց, որ գարնանը ավտովթար է եղել իր մեղավորությամբ։ Տեսուչներն ասել են, որ կամ 300,000 ռուբլի տուգանք կմուծի, կամ կարա ավելի հեշտ ու մի բան էլ օգտակար ելքով դուրս գա, կամավոր գնա թիկունքում աշխատանքներ անելու։ Առաջին գիծ չի, համ էլ պայմանագրով նշված միլիոն կստանա, ու ամսական 200,000-ը հիմա թանկացել է, դարձել է 210,000։ Համաձայնվել է, հավատալով, որ առաջին գիծ չեն տանում։ Ամբողջ գումարտակով զոհվել են ֆերամատ փորելուց։ Որոշեցի գրեմ, ռդը ապրող հայերը նման իրավիճակի մեջ ընկնելուց իմանան ինչ է սպասվում, մյուս ինձ ծանոթ դեպքն էլ հայ ավճիկ էր առաջնագծում։ Ամուսինը, իմանալով, որ որպես զինվորական կկանչեն, պատրաստվում էր գալ Հայաստան, բայց հոր հիվանդանոցում գտնվելու պատճառով հետաձգվում էր։ Չհասցրեց, տարան։ Այս աղջիկը ֆելքը կարելի ասել կորցնումը, հաջորդ 6 ամսվա ընթացքում 3 տարեկան երեխուն հնամակալությունը սարքում, տալիս մորը, ինքը հետևից գնում կամավոր։ Թե ուր ուֆի, ասում է, ես էլ չգիտեի, թե ինչով եմ շարժվում։ Հիմա ամուսինը մահացած է, ինքն էլ հետ է եկել։ Արձանագրեք. Ռդեն երկար տարիներ մանիպուլացել է տարածաշրջանի երկրների ժողովուրդներին, որ ինքը աշխարհի գերզոր զենքերն ու բանակն ունի, այսօր իրականությունը փաստում է, որ Ռդեն փուչիկի վրա հիմնված մի երկիր է, որը իրենից 20-ից 30 անգամ փոքր Ուկրաինայի հետ 3 տարի պատերազմի արդյունքում արդեն իսկ ընկել է դռնեդուր և զենք է մուրում, զորք է ավերսում, ու այդ ամենը Հյուսիսային Կորեայից, որը աշխարհից անտեսված և չզարգացած անտեր երկիր է։ Սա ՌԴ-ի համար ոչ թե հայտարարություն է, այլ ինքնաոչնչացման արձանագրություն։ ՌԴ-ն 3 տարի չի կարողանում հաղթել Ուկրաինական պատերազմում, ինչը ՌԴ-ի զոմբիներին հիմնավորում է ասելով, թե բա աշխարհի դեմ եմ կրվում, մինչդեռ Ուկրաինային Եմեն և ԱՄՆ-ն զենքը կաթիլայինով են մատակարարում, որպեսզի միայն իր ինքնիշխանությունը պաշտպանի, ու նույնիսկ հեռահար հրթիռներ չեն տրամադրում, տրամադրելուց էլ արգելում են այն օգտագործել ՌԴ-ի տարածքի խորքերում, բայց ՌԴ-ն խոսում է, որ աշխարհի դեմ է կրվում, ու ոչ մի ռուս չի բարձրաձայնում, որ եթե աշխարհի դեմ է կրվում, մի հատ ՆԱՏՕ-ի բանակի զինվոր զոհված կա։ Այսպիսով, փաստացի, ՌԴ-ն այսօր Հյուսիսային Կորեայից ոչ միայն զենք է մուրում, այլ նաև զորք է փնտրել, ու ըստ բազմաթիվ աղբյուրների, Հյուսիսային Կորեան հազարավոր մսացու է ուղարկելու ՌԴ-ը։ Իսկ ամենավերջում կցանկանամ, որ արձանագրեք այն փաստը, ու տեղն եկած ժամանակ ճպցնեք ռուսամոնների երեսին, որ եթե ՌԴ-ն 20 և ավել տարիներ զենք չվաճառեր ու չնվիրեր Ադրբեջանին, ապա այսօր Հյուսիսային Կորեայի սապոգները չէր լիզի, որ իրեն զենք տան,
որ մի քիչ էլ դիմադրի հայտարակ պարտությունից խուսափի։ Երեկ Բագրատ Գալստանյանը գնացել էր Բաղրամյան 26 և պահանջում էր, որ Վահագն Խաչատուրյանը չստորագրի սահմանազատման հանձնաժողովի կանոնակարգը։ Մի կողմ թողնենք այն հանգամանքը, որ Բագրատը մի քիչ ուշացել էր, քանի որ կանոնակարգը ստորագրվել էր նախորեին, դե մեծ մարդ է մոռացել էր, սակայն նրա պահվածքը զարուրելի էր։ Այս չստացված հոգևորականը իրեն պահում էր վերջին խուլիգանի նման, վիրավորում էր մարդկանց, իսկ ոստիկանների հասցեին ասեց, որ մի բուր հող ուտեն ու մեռնեն։ Այս դաստիարակության և հոգևիճակի տեր անձնավորությունն էլ ուզում է, որ իր հետևից ժողովուրդ գնա, այ քեզ ինքնահավանություն։ Բագրատը երեկ վերջնականապես բացահայտեց իր դեմքը, նա վերջնականապես ապացուցեց, որ անդաստիարակ, անբարտավան ու անինքնասեր է, և հիմա հասկանում եմ, որ նա երբեք էլ Աստծո ծառա ու հոգևորական չի եղել, այլ եղել է Սատանայի կամակատարը։ Ցավում եմ այն մարդկանց համար, ովքեր այս ամիսների ընթացքում հավատացել և վստահել են այս Սատանայի ճտին, քանի որ դարձել էին նրա ձևքի գործիքը։ Արդեն ոչինչ չի օգնում։ Բագրատ Գալստանյանի հավակներն արդեն ոչ ծիծաղ, ոչ էլ զայրույթ են առաջացնում, միակ զգացում, որ ապրում ես այդ խեղկատակությունը տեսնելիս, զզվանքն է, այս ամիսների ընթացքում Բագրատենք ինչ ասես, որ չփորձեցին, բայց միայն ֆայտարակ եղան։ Չգիտեմ ով ոնց, բայց ես Բագրատի հավակներից որպես ամենահիշվող ատրիբուտ կմտաբերեմ միայն աղբամանները, որոնք ավելի շատ բան արեցին, քան բգոյի ողջ թիմը։ Հիմա Բագրատի թիմում միայն Էդգար Ղազարյանը չէ, որ ռեկորդակիր է, հիմա ամենից ուժեղ ռեկորդը աղբամանինն է, չէ, բայց մի հատ պատկերացրեք էլի, մարդ ելել շարժում է սկսել, ինչ ասես, որ չի հայտարարել, իսկ վերջում ամենահիշվող աղբամանն է։ Այսպիսի բան անելու համար յուրահատուկ ապուշ պետք է լինես, դե իսկ Բագրատն էլ ապացուցեց, որ ապուշության մեջ իրեն գերազանցով չկա ու դժվար թե մոտ ժամանակներում լինի։ Բագրատը ճիշտ կանի գնա ու պատենտ հանի բողոքի ակցիաների ընթացքում աղբամանների օգտագործման համար, քանի որ նրա շնորհիվ աղբամանը դարձավ ընտիմության սիմվոլը։ Արքեպիսկոպոս Միքայել Աչապահյանի վերջին հարցազրույցներից հետո խիստ լարվել են նրա և Բագրատ Գալստանյանի հարաբերությունները։ Ասում են, որ Բագրատը չդիմանալով ճշմարտության բեռին հրաժարվում է որևէ շփում ունենալ իր ինչպես ինքն է ասում և բոր հետ, ասելով, որ Աչապահյանն իր դեմը դուրս եկել։ Բագրատի ներածվածությունն այն աստիճանի է հասել, որ իր մոտիկների մոտ նա ամենավերջին բառերով է խոսել Միքայել Աչապահյանի մասին, ասելով, որ նախկինում նա այլ դիրքորոշում ուներ, իսկ հիմա վաճառվել է, չգիտեմ թե այս թնջուկն ինչի կհանգեցնի, բայց փաստ է, որ Բագրատից հեռանում են բոլորը և այդ փաստից նեֆսրտած նախզում է հարաբերություններն իր երբեմնի համախոհների և հարազատների հետ։ Բագրատը չի ընդունում այն հանգամանքը, որ կան մարդիկ, ովքեր պատրաստ չեն վաճառել սեփական հայրենիքն ու պատիվը և այդ փաստից վրդոված աջ ու ձախ հայհոյում է, Բագրատը մնալու է մենակ, նա դեռ տաք է ու չի հասկանում, որ արդեն իսկ սպառել է իրեն։